87 տարի առաջ այս օրը ֆրանսիական Սևեր քաղաքում առաջին համաշխարհային պատերազմում հաղթանակ տարած տարածությունների եւ մի շարք այլ երկրների միջև ստորագրվեց միջազգային պայմանագիր, որն ամրագրեց հայ ժողովրդի իրավական հավակնությունները հայկական վարչավանդակի վրա։ 1920 թվականի օգոստոսի 10-ին Փարիզի Սևեր արվարձանի ճանապարհով գործարանի Սյունազարդ պալատում ստորագրված այդ հաստատքով ամրագրվում էին հայկական նորանկախ պետականության սահմանները, դաշնագրի 89 հոդվածը ամրագրում էր։ Թուրքիան և Հայաստանը, այլև ուրիշ բարձր դաշնադիր կողմերը համաձայնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի իրավարար վճռին հանձնել սահմանի որոշումը Թուրքիայի և Հայաստանի միջև Էրզրումի, Տրաբիզոնի, Վանի և Բիթլիսի վիլայեթներում և ընդունել նրա վճիռը, այլև բոլոր այն միջոցները, որ կարող են նա հրահանգել Հայաստանի, դեպի ծով ելք ունենալու և հիշյալ սահմանին դուրս գտնվող Օսմանյան որևէ հողի զինաթափման մասին։ Ճակատագրական այդ հաստատքի ստորագրման օրերին մեկ այլ մայրաքաղաքում Մոսկվայում բոլշևիկները գաղտնի բանակցություններ էին վարում ապրել քեմալական Թուրքիայի հետ, ու այնքան մոտալուտ թվացող Հայաստանի միավորումը պետք է դեմ առ դեմ հանդիպեր համաշխարհային հեղափոխության գաղափարին ու փշրվեր քեմալա-բոլշևիկյան համագործակցության արդյունքում։ Նույն թվականի նոյեմբերի 23-ին Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնը հրապարակեց նախագահական հրամանագիր, որը որոշվում է Թուրքիայի և Հայաստանի միջև սահմանների հարցը, սակայն գնացքն արդեն մեկնել էր, Հայաստանը հայտնվել էր բոլշևիկյան մուրճի և թուրքական սալի արանքում։ Իսկ մի քանի օր անց Հայաստանը գործած կարմիր բանակը դիերի սմբակների տակ թողեց այդ հաստատուխտը, հաստատուխտը, որը առ այսօր չի վետանվել որևէ միջազգային համաժողովի կողմից և չի կորցրել իր այժմ էականությունը։